Որը Կիրակես, սակայն Հանրապետական Հիվանդանոցում աշխույժ Երուսեըրը բուժանсна կազմը երrandnով պատրաստում է մի իրադարձություն, որին սпасել են տասնամյակներ, սակայն այսօր նաև հրաժեշտի տխրություն կա։ Ընդատարկ մահճակալներ կապոսներու արգղեր տեղափոխող բուժաշխատողներ՝ Կիրակյուրը ամենաշատը դայ է արձանագրել մերտեսախցիկը, կատակում են հին շենքից նոր շենքին տեղափոխումն են հիվանդներին, փաստաթղթերը եւ հիշողությունները։ Շատերի մի քանի տասնամյակի հասնող աշխատանքային կենսագրությունը հենց այս շինքի հետ եկած վրաժեշտը առանց արդյունքների չէր։ Նոր շենքում նոր պայմաններում եւ ժամանակակից սարքավորումներով են աշխատելու մեր օրնակ մեր համակարճի ներերը որ այստեղ համակարճի ներերը չեն աշխատել այնտեղ բոլորը համակարճիչով է հետո պալատների հիվանների կանչը այն սիգնալիզացիան հա որ այստեղ չկա այնտեղ աղջիկաները օգտվելու ձևը աղջկալից սովորեն լուբաներ ունենք այնտեղ որ պետք է սովորենք բայց ինչքան գիտեմ պետք է որ հեշտ սովորենք քրանք դա պահանջում է, աշխատանքը պահանջում է, ես պետք է նստեմ այն ցարկավորները, որ չգիտեմ թե ինչի է սովորեն։ Անհամբեր են նաև հիվանդները, բուժքույրերի ց արդեն հարցրել են տեղեկանալ ինչ պայմաններ են ունենալու։ Ամեն ինչ ասեմ, տեղը տեղ են եր եր սարնարան, եւ հերոստացույց ես սառնարան եւ ամենից այնտեղ մակր պարտադրտ սպասում եմ ես, որ գնան ք այնտեղ։ Նոր պայմաններում իդենց վերաբերմունքն էլ կփոխվի, վստահ هستում է Էդուարդ Ղուկասյանը, արդեն հնարավոր կլինի պահանջկոտ լինել եւ իդենց եւ հիվանդների այցելուների նկատմամբ։ Բոլոր պայմանները ստիպված է որ հատուկ կարխապահությամբ եւ մտնելը եւ դուրս գալը եւ օ պետքան լինի որքան պետք է, այդ երմնա ի՞նչ պայմաններում պետք է մնա ամենի չարվածը որ սանիտարական, սանիտարհիգենիկ պայմանները պահպանվեն։ Եվ ես կարծում եմ, որ առաջի օրից է սկսվի։ 3 ժամը 17-ից հիվանդների ընդունելությունը դադարեցվել է հին եւ սկսվել նոր շենքում։ Դերամիսներ առաջ են ախարար խոստացել հիվանդների նոր շենքը տեղափոխեն միայն այն ժամանակ, երբ ամեն ինչ պատրաստ լինի։ Այսօր այդ պատրաստ վիճակն է, կարելի այսպես ասել։ Լիարժեք հակեցված է շենքը։ Բոլոր հնարավորությունները, բոլոր հետազոտությունները, որը անդրաժեշտ են հիվաններին հետազոտելու եւ բujօգնություն ցույց տալու համար այստեղ կան։ Նոր շենքում աշխատում են բոլոր բաժամունքերը, առաջնայիցելուների թվում Արցախի նախագահանե, ղարքապահության հարցում բոլորը հավասար են։ Բակոսահակյանն էլ ուրախությամբ օրինակ ծառայում հիվանդանոցում, կարելի է շրջել միայն արտահայտուստով։ Շրջծ է շտաբօկնության եւ անհետաձգելի բյուրոկրատիական բաժամունքի սկսվում սա հիվանդանոց է հիվանդանոցի մեջ նախատեսված նրանց համար ում հնարավոր է պահանջող օգնություն ու տոթաբերել 24 ժամում հանրապետական բժշկական կենտրոնի տնորենը թվարկում է միուս նորույթները անհամեմատ բարելավվել են վերակենտանացման բաժանմունքի համառորությունները հիմա ունենք մեծ բաժանմունք և յուրաքանչյուր հիվանդ ընդեղ կարող ամբողջ ցավով ստանալ բժոխնությունը վերահսկողությունների թիվն աշատացել այսինքն եթե շատանումա թիու եւ քանակ նա կարելի շատացնել օրվա մեջ կատարվող պլանային վերահդությունների պայմանների փոփոխությունը հիվանդներից յուրաքանչյուրն է զգում հիվանդասեյակները իրենց պայմաններով հյուրանոցային համարներին հիշեցնում բացի որտոք սстроиլը դու բալից а мы когда доспели в эту больницу Шид захотелось. Поставили там же нага. Макурисину. Гигиена парфум, зава, туалет на, шкаф на, колодец на, телевизор на. Америчка. Вы быти па, мы быти паем. Кара урище алва пае. Նոր շենքում հիվանդների խնամքի պայմաններն են փոխվել յուրաքանչյուր սենյակից հնարավոր է անմիջապես հերթապահ կետի հետ կապվել։ Կոճակը սեղմում ապալատում դռվաց է միմոթ լույսը վառվում է ու մենք մտի կանում ենք համապատասխան բալատին այս պայմաններով սպասարկում իրականացնելու համար նախնին ազնակազմը արդեն բավարարջեր առավել եւս եթե հաշվի առնենք որ նոր շենքի տարածքը գրեթե 3-անկամ մեծ է հին շենքից անցկացված մրցույթի արդյունքում 24-ով համալրվել է բուժքույրերի տիպը դեռ չեն փոխվել բուժսպասարկման գները կարծում եմ քանի որ մենք առաջի անգամ ենք դերս սկսել աշխատանքը այս պայմաններում հետագայում իհարկե որոշ փոփոխություններ կկատարվեն կապված եւ լրացուցիչ գործիկային հետազոտությունների եւ հիվանդանոցի պահպանման ծախսերի եւ այլի հետ։ Այնինչ արդեն փոխվել է կառկապահության դրվազքն է։ Հիվանդանոցը անվտանգության բազմաստիճան համակարգովի ապահովված հիվանդներին կարելի է այցելել միայն որոշակի ժամերին։ Դա ժամը 12-ից մինչեւ 2-սն է լինելու հատկապես շրջաններից եկող քաղաքացիների համար եւ ժամը 5-ից 8-ը նախադը բոլորին է կարկախապահության կոչ անում եւ խոսքը շնորակալությամբ ավարտում առաջին հաստիատերը նախագահն է ում նախ ինտերական ծրագրի առանցքում նաեւ առողջապահության ոլորտն է երկրորդ հաստիատերը տաշիր անկերության ղեկավարն է ում տրամադրած միջոցներով հաջողվեց կյանքի կոչել այս ծրագիրը նրան հովսեփյան Մայուժան Հայրապետյան Մհեր Մկրջյան օր